կառավարության կողմից արձագանքները, հաշվի առնելով, որ իրենց խոստումները, որ եկել են այդ համաձայնության, որ խոսք են տալիս այն կարևոր կետերը, այն կարևոր պահանջները, որ ներկայացրվել է այդ ժամանակի ընթացքում, խնդրելով խոսքի պայմանավորվածություն ձեռք բերելով, առաջարկել են 2 ամիսով սոցիալական աջակցությունը շարունակենք ու այդ 2 ամիսը մեզ վստահեցնելով, որ բավարար է լինելու բոլոր այդ հարցի լուծումները, այդ կարևոր կետերի փոփոխությունները մտցնեն։ 2 ամիս անցել է, ոչ մի փոփոխություններ չկա, ոչ մի կարևոր կետերի կամ արցախահայության կարգավիճակին հարցերի լուծման որոշումներ չկա։ Այն լուծումները, այն փոփոխությունները, որ մտցրել են, որ իրական բան կատարել են, դա կոսմետիկ ինչ-որ ձևաչափով որոշումներ է, որ ցույց տան հանրությանը, որ ինչ-որ մտահոգված են կամ ինչ-որ աշխատանքներ է իրականացվում։ Ժողովուրդ ջան, սուտ է, բոլորիդ խաբում են, որ միշտ խաբել են, նույն ձև էլ խաբում են։ Ես չեմ հավատում, որ 2 տարվա ընթացքում այս հարցի լուծումները չեն կարողացել այն ձևի ձևաչափով լինի, որ հանրության համար, ժողովրդի համար հասանելի լինի։ Դա արտագաղթի պլաններ է, դա արտագաղթի ծրագիր է։ Մեզ ստիպելով, մենք գալիս ենք ստեղ կանգնում ողորմելու իրավիճակում, որ մեզ ինչ-որ փոխհատուցում անեն, որ մենք ստեղ գոյատևենք։ Մենք ուզում ենք ապրենք Մայր Հայաստանում։ Մենք արցախցիներս ապրելու ենք Մայր Հայաստանում, մեր հայ ժողովրդի հետ միասին, որովհետև մենք հետ վերադարձ Արցախը հույսը հավատը չենք կտրել, ու դա իրականացում ենք տեսնում։ Ոչ մեկը չի կարա շեղի մեր այդ մտքերից, ոչ մեկը չի կարա շեղի մեր պատմական սկզբունքներից, մարդկային սկզբունքներից, ազգային սկզբունքներից։ Եվ դրա համար բոլորիդ կոչ եմ անում, այսօրվա մեր այս բողոքի հետ կախված կառավարությանը նորից վերանայի իր որոշումը, սոցիալական աջակցությունը շարունակական պիտի լինի ու պիտի լինի մինչև այնքան ժամանակ, մինչև այս ժողովուրդը այս իրավիճակից մի ձևի կերպ գոյատևելու կամ էլ իրաց տան հարցերն ա, մնալու հարցերն ա, բնակարանային բոլոր որ ասում այդ կարգավիճակում գտնվելու այդ հարցերը լուծեն։ Ես հիմի Ես հիմի կոչ եմ անում, որ մենք ստեղ սպասենք, կառավարության ներկայացուցիչից մեկը դուրս գա ստե, մեր հարցերի պատասխանները տա, հարցերի պատասխանների հիմնավորած տա, այն խոստումները, որ դուք տվել եք, ինչ ա խանգարել, որ չի իրականացվում, կամ ինչի եք մեկ էլ ժողովրդին ամեն օր, ամեն ինչ որ ժամանակահատվածում գցում ես մտահոգությունների մեջ։ Դուք պատասխանատու եք, ձեր մեղքով եք մենք հասել այս իրավիճակին, ձեր բացթողումներ եք մենք անտուն անհայրենիք մնացել։ Դուք իշխանություն եք, մենք պահանջատերն ենք, մենք չենք ուզում գանք ստեղ բողոքենք, բայց ստիպված ենք գանք, մենք չենք ուզում արտագաղթենք, ստիպված ենք գանք ստեղ։ Սպասում ենք կառավարության ներկայացուցիչ մարդկանց անձնավորություններից մեկը դուրս գա մեր հետ, ստեղ ժողովրդի առաջ այդ հարցերի պատասխանները տա։